Սրիկա թափթփուկ, տականք, լակոտ։ Շատ բարի։ Բողոքի ցույցը հիմնականում Պերմյակովի գործ Ավետիսյանների ընտանիքի ոճրագործության հարցով է։ Մեր գլխավոր պահանջին, առաջի պահանջն է Պերմյակովը հանձնվի հայկական կողմին, հետաքննությունը և դատավարությունը կատարվի այստեղ, հայկական տարածքում և հայկական իրավապահների կողմից։ Երկրորդ պահանջը մենք ներկայացրել էինք, որպեսզի դատախազը գործը ավելի թափանցիկ իրականացնի և հրապարակի ռուսական կողմին ուղարկված նամակի պատասխանը և նամակը, դա հրապարակում տեղի ունեցավ 2 օր առաջ, որ դիմել են այնտեղ, գործը այնտեղ դեռևս վերլուծվում է, փոխանցեն թե չփոխանցեն, դեռևս չեն պատասխանել այդ հարցի շուրջ։ Դրանից հետո բխում է ևս մեկ պահանջ, որ դեռև այն ամենասկզբից պիտի դատախազությունը սանկցիա կիրառեր, որպեսզի Պերմյակովին մեր օպերլիազորները մտնեին և 102-րդ ռազմաբազայից վերցնեին օրինական կարգով Հայաստանի Հանրապետության օրենքներով, դա իրականում պետք է գործեր և մեր իրավապահները մտնեին այնտեղից դուրս բերեին Պերմյակովին։ Սակավաթվությունը վախի, չվստահության և նման մի շարք այլ հանգամանքների Ումից վախի։ Իրավապահ մարմիններից, քանի որ ցանկացած ակցիայի վերջում, եթե ոչ մեկը, ապա մի քանիսը բերման են ենթարկվում կամ մի քիչ ավելի ակտիվները ծեծի են ենթարկվում։ Հիմնականում դրա համար չեն գալիս։ Ես ընդամենը ուզում եմ ասել իմ ասելիքը, իսկ իրանք չեն ուզում տեսնել, ուզում են իրանք հեռացնեն այնքան, որ դա չտեսնեն։ Ասելիքը ո՞րն է։ Որ գյումրեցիները և Ավետիսյանները այս ողբերգության մեջ մենակ չեն։ Ամբողջ խնդիրը դա է, որ դա միայն իրանց խնդիրը չի, այլ սա բոլորիս խնդիրն է։